Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ «Վայ, տիպդ կտրվի, Ավո, ոնց բռնել տվեց Գրիշոյին, ճիշտ են ասում, փողն ամեն հարց լուծում է», գրում են հեռուստադիտողները։ Բայց ասեն Կարենն ու Մանեն մի պահ շատ սիրուն նայեցին իրար։ Իննա, սովոր եք մարդկանց բերանը փողով փակել, բայց դա բոլորի դեպքում չի որ ստացվում ա։ Վովան ե՞րբ է վերադառնալու։ Փողը մութ տեղը լույս ա տալիս ու ամեն հարց լուծում ա։ Շատ լավ եղավ, որ Գրիշոյին բռնեցին, ապրի Ավոն։ Բոլորին շատ-շատ եմ սիրում, բայց խիստ մի դատեք, սա ուղղակի կինո ա, պետք չի մարդկանց անիմաստ վատաբանել, չէ՞ որ կինոն ա կինոյի։ Մանուշակ ջան, էս ինչ լեզվանի ես, բայց շատ լավն ես։ Ավոն համ Րաֆֆի վրեժն ա լուծելու, համ էլ Դավիթի։ Հետաքրքիր ա, սցենարով պիտի Հունանն ու Մանանն իրար էդպես նայեին, թե ակամա ստացվեց։ Ափսոս, որ մաքուր և արդար մարդիկ չեն գնահատվում, ափսոս, մենակ պապի, ոչ Հունանից, մի ցածրացի, Լեոն շատ ճիշտ է։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, գրեք ձեր կարծիքը։